են, ծնողները հավաքվել են եւ ուզում են հասկանալ միջազգային ատյաններում գտնվող հայցերը հետ կանչելը վերաբերում է իրենց հայցերին։ Ծնողն անհետ կորածների ծնողները հայցեր ունեն ներկայացրած անհատական։ Ձեզ հարցին պատասխանել, չգիտեմ ինչ կարող կտալ ձեզ։ Արտգործնախարարությունը հայտարարություն է տարածել, որ այդ պայմանագրի մեջ կա հոդված, որը եւս ենթադրում է, որ երկու կողմերն էլ պետք է արդեն փաստաթղթերով համաձայնեցված կարգով միասին կազմակերպեն անհետ կորածների որոնման աշխատանքը։ Այդ հարցը որտեղ է ներառված, որ պայման, խաղաղության պայմանագրում է, որտեղ է այդ հարցը։ Ես եկեք չմանրամասնեմ դրա վերաբերյալ, ես դրա համար եմ ասում։ Հստակ, հստակ, մի վայրկյան խնդրում եմ, մի վայրկյան պատասխանեմ, ես ոչինչ չասեցի, սպասեք։ Խնդրում եմ, ուրեմն ժամանակ տվեք, ժամանակ տվեք ու դուք չէ, ծնողները ժամանակ հարկավոր, որպես ես ծնողներին հստակ որ ժամ ասեմ օրինակ քննարկման հետ կապված, հետո այդ ընթացքում եթե իրանք ուզենան ձեզ հետ խոսեն, ձեզ հարցազրույց կտան։ Ի՞նչն է պատճառը, որ Նիկոլ Փաշինյանը չի ընդունում ծնողներին։ Ես հիմա բարձրանամ վերև, հետո կխոսեմ։